Այն, որ արհավիրքը ոչ թե գալիս է, այլ մենք արդեն տևական ժամանակ է ապրում ենք այդ արհավիրքի պայմաններում, հարգելի հայրենակիցներ, ձեզ համար իհարկե գաղտնիք չէ։ Գաղտնիք չէ նաև այն փաստը, որ այդ արհավիրքի պատճառը մեկ մարդ է, չնայած ինքն էլ հենց այս ամբիոնից ասել էր, որ Հայաստանի ու Արցախի ճակատագիրը կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը ինքն է։ Այլ բան է, որ շատ ավելի անկեղծ կներ այդ տեքստը, եթե ասվեր, որ Հայաստանի եւ Արցախի արհավիրքի պատճառը մեկ մարդ է եւ այդ մեկ մարդը ինքն է։ Հարգելի հայրենակիցներ, 2018 թվականից տարբեր հավելվածներով եւ հաղորդագրություններով կառավարվող իշխանությունը պարզում է, որ այդ հաղորդագրություններն ու հավելվածները նաեւ օգտագործելու էր հետագայում։ Իհարկե, առանձին ողբերգություն է, որ երկրի պաշտպանական կամ անվտանգային ղեկավար կազմը շփվում է WhatsApp-ով, մի հատ էլ այդ մակարդակի է շփվում, մի հատ էլ շփվելուց հետո սուբյեկտներից մեկը դա հրապարակայնացնում եւ հանրայնացնում է։ Կարծում եմ, այս դահլիճում գտնվող որոշներն էլ հիանալի գիտեն, որ իրենք էլ ունեն այդ հաղորդագրություններից ու պատկերացնում են մոտավորապես, թե դրանք ինչ ավարտ են ունենալու։ Վստահ եմ, որ ոչ շատ հեռու ժամանակներում մենք այդ նույն WhatsApp-ում կգտնենք Հայաստանը չի խառնվի Արցախի հանձմանը հաղորդագրությունը, կամ ասենք կարող է 2 օրվա մեջ 100,000 մարդ տեղահանել, կամ կարող է պայմանավորվենք այս նախկինների մասին նույն տեքստերը խոսել, կարող է պայմանավորվենք, որ արևմտյան հարթակը էլ մեզ պետք չէ, կամ պայմանավորվենք, օրինակ, որ ռուսներն են մեղավոր, կամ պայմանավորվենք, որ ՕԴԿ-ն սառեցնում ենք, իսկ թուրքերին օրինակ տակացնում, կարող է պայմանավորվենք, որ Արցախը թուրքական է ու վերջ։ Մեկ էլ Սերժ Սարգսյանը մի քանի տասնյակ միլիարդ դոլարի զենք է բերել Հայաստան։ Կարող եմ 6 միլիարդը թողեմ, կգաք, կզարմանաք, կվերցնեք ու առիթ կունենաք համայն աշխարհին հարցնելու, թե որտեղից է սքան զենք։ Մի խոսքով, այս բացահայտումները դեռ արժևում են, իհարկե, հարգելի հայրենակիցներ, իսկ արդեն իսկ ընդունված թեորետիկ եւ աքսիոմատիկ ձևակերպումներով իրականությունը հետեւյալն է։ Ակնհայտ է, որ Նիկոլի համար Հայաստանի գոյությունը աքսիոմա չէ։ Թեորետիկ է թե Հայաստանի Հանրապետությունը, թե Արցախի Հանրապետությունը, թեորետիկ է հայրենիքի համար ընկած հայորդին, հայրենիքի պատմությունը, հաղթանակները։ Աքսիոման մեկն է՝ աթոռը, իշխանությունը, փողը, իհարկե, յուր խմբավորման հետ միասին։ Իսկ մենք, հարգելի հայրենակիցներ, գիտենք իրական աքսիոման եւ իրենց կողմից էլ հենց բարձրաձայնված։ Այո, ճիշտ եք ասում, պրոբլեմը դուք եք, պրոբլեմը ձեր մեջ է, ձեր հետևություններն ու եզրահանգումներն են ճիշտ, եւ ըստ ձեր հետևությունների ու եզրահանգումների պետք է թողնեք ու ռադներդ քաշեք, որ այս ժողովուրդն էլ ձեզնից բրծնի։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն։ Տիկին Մկրտչյանին հայտարարում եմ նախազգուշացում։ Խնդրում եմ չտրվել սադրանքների, հարգելի գործընկերներ։ Ինչ ասեմ, շատ բաների կարելի ասել իրանց վայ առաջնորդի մասին, բայց կարծում եմ նրանք դրան արժանի չեն, ի վերջո սա հայկական ուժերի խոսակցության վայր է եւ ոչ տարատեսակ այլ ուժերի հետ բանավեճի տեղ։